Բնապահպանները տևական ժամանակ պայքարում էին Ամուրսարի հանքավայրի շահագործման դեմ, պատճառաբանելով, որ այն բնապահպանական վտանգ է ներկայացնում։ Պարզվում է, սակայն, այսօր, երբ հանքավայրի գործունեությունը դադարեցված է, բնապահպանական խնդիրները ոչ միայն չեն չեզոքացել, այլև նոր վտանգներ են իհայտ եկել։ Մասնավորապես, ըստ հանքավայրը շահագործող Լիդիան Արմենիա ընկերության, ձմռան այս ամիսներին Ամուրսարի տեղամասում արձանագրվել են ձյանառատ տեղումներ, բայց շրջափակման պատճառով հնարավոր չի եղել իրականացնել մակերևութային ջրերում նստվածքների առաջացումը վերահսկելու համակարգի կառուցման աշխատանքները։ Նրանց պնդմամբ այս աշխատանքները պետք է իրականացվեն մինչ ձյան տեղումները, մինչդեռ հանքավայրը շրջափակված է, կառավարությունը քայլեր չի ձեռնարկում ապօրինի շրջափակման վերացման ուղղությամբ։ Եվ Լիդիան Արմենիա ընկերությունը հայտարարել է, թե շրջակա միջավայրի ջրի և օդի որակի վատթարացման հետ կապված ցանկացած խնդրի առաջացման ողջ պատասխանատվությունը կրում է Հայաստանի Կառավարությունը, Հայաստանի բնապահպանության նախարարությունը և բնապահպանական տեսչությունը դեռ չեն արձագանքել Լիդիան Արմենիա ընկերությանը, սակայն ժողովուրդ օրաթերթի աղբյուրները պնդում են, որ Լիդիան Արմենիա ընկերությունն առաջիկայում նշանակված միջազգային փորձաքննությունից հետո շարունակելու է իր գործունեությունը Հայաստանում, քանի որ եզրակացությունը լինելու է հոգուտ իրենց։ Մինչ այդ նկատենք, որ այս ընկերությունը 2018 թվականին 2017-ի համեմատ ավելի քան 3,132,000,000 դրամով նվազեցրել է հարկերը։ Եթե 2017 թվականին նրանք 16-րդ խոշոր հարկատուն էին, վճարել էին 7.8 միլիարդ դրամ, ապա 2018 թվականին նրանց վճարած հարկերը կազմել էին 4.7 միլիարդ դրամ, խոշոր հարկատուների մեջ զբաղեցնելով 33-րդ տեղը։